Ճիշտնասած ես կանխավս գիտեմ, որ այսօրվա իմ խոսքը շատերի կողմից, գուցե կամ քչերի կողմից միանշանակ չի ընդունվելու, ոմանք հավանություն են տալու, ոմանք բորբոքվելու են, բայց խնդիրը դա չէ։ Եվ ես պարտք եմ համարում ինձ ասել այն, ինչ մտածում եմ։ Այսօր ապրիլի սկզբի դեպքերից հետո փաստորեն հայրենասիրական այն պաթոսը, որ մեզանում կար, կամաց-կամաց իր տեղը զիջում է տարբեր ասեկոսեների, եւ դրանում առավել շատ խոսվում են հարցեր, որոնք վերաբերում են ռուսական դաշնությանը, ավելի ճիշտ Ռուսաստանի դաշնության ղեկավարների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Մինչև բուն նյութին անցնելը եկեք փոքրիկ պատմական էքսկուրս կատարենք, թե երբանից սկսվեց հայ եւ ժողովրդերի այսպես ողջորժված բարեկամությունը, երբ որ ասացինք, թե օրհնվի են Սահաթը, որ ռուսի ոտը մեր երկիրը մտավ։ Ես չգիտեմ ինչպիսի համաժողովրդական մեծ խանդավառություն է եղել այդ տարիներին, երբ որ Պասկևիչը գրավեց Երևանի բերդը եւ ստացավ Երևանսկի պատվանունը, այդ ամենայնիվ համոզված եմ, որ հայերը իրապես աղուհացով եւ ջերմությամբ ընդունեցին ռուսերին, քանզի պարսկական լուծը, իսլամական Պարսկաստանը այնպիսի ծանր հարկեր ու պայմաններ էր ստեղծել հայերի համար, որ դա արդեն անտանելի էր դառնում։ Բայց գիտեմ նաեւ մի բան, որ նույն Պասկևիչին մենք, որ այսօր այսպես մեծանում ենք եւ շատ մոտ ու հարազատ ենք ընդունում, 2 տարի անց 1830 թվականին, երբ որ ռուսական զորքը գլխավորեց եւ մտավ Լեհաստան, այսօր Պասկևիչ անունը լեհերի համար նույնն է, ինչ որ մենք կարող ենք ասել Աթաթուրք։ Ահա այդքան ատում են Պասկևիչին։ Ինչու՞։ Բանն այն է, որ նա էլ այնտեղ գնաց եւ լեհական իշխանության կործանման պատճառը դարձավ փաստորեն։ Շուրջ 188 տարի մենք մեզ ներշնչում ենք, թե ռուսը Ռուսաստանը մեր ավագ եղբայրն է, մեր բարեկամն է եւ այլն։ Ռուսը կասեր՝ «Ничего подобного»։ Այդպիսի բան չկա։ Ռուսաստանը, Պասկևիչը ժամանակին, երբ որ գրավեց Արևելահայաստանը, հետապնդում էր իր շահը, եւ երկաթուղին էլ, երբ որ նա կառուցում էր ոչ թե հայերից գեղեցիկ աշկերի համար, դարձյալ իր շահի համար էր կառուցում։ 17 թվականին, երբ որ բոլշևիկները հեղափոխություն կատարեցին եւ գրավեցին արդեն կառավարությունը, Լենինը հասկացավ, որ ազատություն ու անկախություն տալով ծայրամասերին զրկել է ռուս ժողովրդին իր որոշակի տարածներից, ասում եմ իր տարածներից, որովհետեւ կայսերապաշտական Ռուսաստանը բնական է իրն է համարում, մինչև Արփաշային իրն է համարել դեռ այն գլխից, եւ ահա օկուպացվեց կրկին Հայաստանը։ Այդ օկուպացիոն զորքերին մենք անվանեցինք ազատարար 11-րդ բանակ։ Անցան տարիներ։ Այդ տարիների ընթացքում պետք է ճշմարիտ ասել, հայ ժողովուրդը աննախադեպ զարգացում ապրեց։ Կոմունիստական կուսակցության գաղափարախոսյան բազմաթիվ ու բազմաթիվ վատ երևույթների հետ, այնուամենայնիվ հարգելի բարեկամներ, չեն կարող չասել, որ այն հզոր պոտենցիալը, որ մենք ունեցանք գիտության, մշակույթի, տնտեսության զարգացումը, պետք է կապել խորթային տարիների հետ։ Բայց կրկին պատմական ճակատագիրը մեզ հանգեցրեց այն բանին, որ մենք պետք է ունենանք մեր ազգային պետականությունը։ Ինչու եմ այսպես մեղմի ասում, հանգեցրեց այն բանին, որովհետև մենք չենք պայքարել ազատ անկախ երկիր ունենալու, ոչ իմանալ մենք չենք արել, պարզապես ժողովուրդը կասեր, մեզ մեր թող արեցին, ԽՍՀՄ-ը փլուզվեց, եւ իհարկե պետք է անպայման մենք գնայինք այդ քայլին։ Առանցին անկախ պետություններ ենք աշխում, թե Ռուսաստանը, թե մենք։ Բայց այնտես, որ մենք հայերս մեր զգացմունքին տուրք տալով դարձյալ ուզում ենք իդեմս ռուսի տեսնել մեր եղբայրներին։ Այնինչ այս հարաբերություններում խոսում է պետությունների շահը։ Ռուսաստանի համար կարևոր են եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը։ Մեկ ընդմիջ դա պետք է հասկանալ։ Նա չի ցանկանա, որ Հայաստանը հաղթի Ադրբեջանին, որովհետեւ դրանով դուրս է գալիս, որ ուղղակի հրում է Ադրբեջանին լրիվ Թուրքիայի գիրկը, չի ցանկանա Ադրբեջանը հաղթի Հայաստանին, որովհետև Հայաստանը ի վերջո նրա համար շատ կարևորագույն ստրատեգիական հենակետ է։ Երբեմն մենք ասում ենք, չօգնեցին Ղարաբաղին, չօգնեցին հայերիս եւ այլն եւ այլն։ Հարգելի բարեկամներ, պետք է ի վերջո իմիջ վերել, որ Ղարաբաղի հանրապետությունը
չճանաչված ցավոք, չճանաչված հարաբերություն է։ Եվրոսաստանը ոչ մի իրավական հանգամանքներ չունի, որպեսզի օգներ Լեռնային Ղարաբաղի հայերին։ Այլ հարց է Հայաստանը, եւ այլ հարց է, որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք։ Այստեղ էլ բարդություններ կան։ Տեսեք, թե ովքեր են Եվրասիական միության անդամները. Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսը, Ղրղղզստանը եւ Հայաստանը։ 5 անդամներ։ Այդտեղ սակայն մենք էլի թույլ ենք, ինչու՞։ Ոչ թե նրա համար, որ ամենափոքր հանրապետությունն ենք, այլ եթե անգամ ամենի ժողովրդավարական ձևով փորձեն հարցերը լուծել, ապա այդ 5-ից 3-ը Հայաստանին դեմ են եւ կողմ են Ադրբեջանին, Ղազախստանը, Ղրղղզստանը եւ Բելարուսին, բայց կան, որը չգիտենք, Ալիևին է սիրա հայաց, թե նրա կնոջը, ինչպես ժողովուրդն է ասում։ Ռուսաստանը շատ լավ հասկանում է պանիսլամիզմի վտանգը։ Եվ այդ վտանգը չեզոքացնելու համար է ժողովրդը կասեր փշի-փշի անում Ադրբեջանին, որովհետև այդ վտանգը շատ ավելի կսրվի։ Ռուսաստանը հասկանում է նաև, որ չպետք է կորցնի Հայաստան հերակետը իր համար։ Եվ այդուամենայնիվ, այդ բոլորով հանդերձ, հարգելի բարեկամներ, իմ կարծիքն այն է, որ մենք դարձյալ ժողովրդական բարուբանին դիմեմ, չպետք է թողնենք ռսի փեշը, ինչպես մարդիկ են ասում, ժողովուրդն է ասում։ Չպետք է թողնենք։ Ինչու՞։ Արդյոք դուք համոզված չեք, եթե ռուսական զորքերը տեղակայված չլինեին մեր սահմանների վրա, ապա ապրիլյան դեպքերին հաջորդ իսկ օրը Թուրքիան կհարձակվեր Հայաստանի վրա։ Դա ռուսական զորքը նրան զսպեց, եւ ոչ թե մեր քաջարի ողեղությունը։ Ճշմարտությունը պահանջում է դա ասել։ Մյուս կողմից, մենք պետք է իմիտ բերենք, որ Ռուսաստանում ապրում է շուրջ 2 միլիոն հայ։ Արդյոք մտածել ենք ինչ կլինի նրանց հետ։ Ամենալավագույն դեպքում ոչ մի բան չլինի։ Ռուսաստանը պարզապես կվրընդի նրանց։ Ուր են գնալու այդ հայերը։ Գալու են Հայաստան, թե ծրվելու են աշխարհով մեկ։ Արդյոք մեզ համար դա ձեռնտու է։ Այն դեպքում, երբ որ Հոլանդիա, Բելգիա, այլ ուր գնացող հայերը նստում են նպաստի հույսին, իսկ Ռուսաստանում կարողանում են կայանալ, սեփական բիզնես ստեղծել եւ կարողանում են ոչ միայն իրենք ապրել, սկսած շարքային քաղաքացիներից, այլև օգնել այստեղ իրենց հարազատներին։ Հարցեր կան, որոնց նկատմամբ մենք պետք է հուզականությունը մի կողմ դնենք եւ կոնկրետ փաստերի վրա հիմնվելով դատենք, թե Ռուսաստանը մեզ օգուտ է, թե վնաս։ Ռուսաստանին մենք օգուտ ենք, Ռուսաստանն էլ մեզ է օգուտ։ Սակայն եղբայրական, բարեկամական այդ հարաբերությունները չպետք է ներշնչենք մեզ եւ վերածենք եղբայրական կապանքների։ Իսկ մենք ինչ որտեղ հետապնդելով մեր շահը, երբեմն առ երբեմն գոնե մեր ճակերտավոր մեզ եղբորը պետք է հասկացնենք, որ այս կամ այն հարցի տվյալ լուծումը մեզ բոլորովին էլ ձեռնտու չէ։ Հակառուսական տրամադրությունները այնպես սկսեցին սրել ոմանք, որ սկսեցին նույնիսկ ասել, թե Վլադիմիր Պուտինը ահետվել հայ միլիոնատերներին Ռուսաստանի, որ հանգած չփորձեք ձեր հայրենիքին օգնել։ Սուտ է, նման բան չկա։ Դա կամ հնարում են ռուսատյաց որոշ տարեր, որոնք օգտվում են եվրոպական գրատներից, եւ կամ այն մեծահարուստ հայերը, ովքեր չեն ուզում օգնել Հայաստանին ապրելով Ռուսաստանում։ Բայց որ այդպես էր, այդ ինչպես եղավ, որ Կարապետյան եղբայրները, Սամվել Կարապետյանը, որը Ռուսաստանի քաղաքացի է, հենց վերջերս $500,000 փոխանցեց Արցախին, շաշված, որ զոհված ամեն մի ընտանիքի $2,000։ Ցանկություն է պետք, եւ ոչ թե պաճառներ փնտրել կամ ասեկոսներով, բամբասանքներով զբաղվել։ Եվ այդ ամենայնիվ հարց կառաջանա. լավ, ի՞նչ է ասում ես մարդը, խոսքն իմ մասին է, ի՞նչ է ասում, հիմա Ռուսաստանը մեր եղբայրն է թե չէ, բարեկամն է թե ոչ։ Հարգելի բարեկամ, Ռուսաստանը եղել եւ մնում է մեզ համար միակ շահավետ գործընկերը, որի հետ պետք է կարողանան կառուցել ճիշտ հարաբերություններ, ճիշտ դիվանագիտությամբ, չմոռանալով, որ այն 2 միլիոն հայերը, որ ապրում են Ռուսաստանում, նրանք էլ այս կամանչապով ուժ են ներկայացնում մեր խոսքը հասցնելու ռուսաստանաբնակ այլ ժողովուրդների։ Իմ կարծիքով մենք շատ շուտ համաձայնվեցինք այս հրադադարին։ Ընդ որում, ազերիները նախ տարածեցին, թե իրենք արդեն միակողմանի հրադադար են հայտարարում, այնիշ դա այդպես չէր, մենք գիտենք, մենք, այո, շարունակեցինք պաշտպանվել կամ հետ մղել նրանց գրոհը,
եւ միայն Ռուսաստանի միջնորդությունից հետո անմիջապես դադարեցրեցինք։ Ինչու՞։ Մեկը այդպեսի առիթ էլի կարող էր լինել։ Հարկավոր էր մեր այդ ճշնամուն, որին չգիտեմ ինչու, մեր մամուլում այլուր հակառակորդ են դիմում։ Նա ի՞նչ հակառակորդ։ Հակառակորդը քո շախմատ, քեզ այդ շախմատ խաղացողն է։ Նա մեր ճշնամին է, բարի բուն իմաստով, արյունաբույր ճշնամին։ Ահա այդ ճշնամու դեմ, երբ որ մենք ստացինք հուշկու հարված ասեն, անմիջապես էլի վաստվեցին Մոսկվա, ինչպես 1994 թվականին էր, եւ հրադադար հայտարարեցինք։ Այնինչ պետք է օգտվեինք առիթից, մի քիչ էլ թող մեր ճակատավոր մեծ եղբայրը նեղանար, թե ինչի՞ շեք համաձայնվում հրադադարի։ Այնպիսի հուշկու հարված տային, որ այսօր խոս գնար նոր գրաված տարածքներն էլ հետ տալու մասին։ Ոչ թե նստենք ու սպասենք, թե 8 կիլոմետր խորացած ադրբեջանցին հետ է գնալու, թե ոչ։ Այս հրադադարի պայմանագիրը վերակազմվելու կամ, չգիտեմ, նորից խոս բացելու ժամանակ այս տարածքը հետ ենք տալու, թե նոր տարածքներին էլի զիջելու նրանց։ Այս ամենով հանդերձ ես գտնում եմ, որ մեզանում հակառուսական տրամադրություններ սերմանելը ճիշտ չէ։ Դահաղի է անկախատեսելի հետևանքներով։ Եվ էլի կրկնեմ, ռուսը մեր եղբայրը չէ։ Եվ այն պայմաններում, երբ որ ապրում ենք մենք, երբ որ մեր տարածաշրջանում ամեն մեկը փորձում է մի ծվեն փախցնել Հայաստանից, սպասում է ժանիկները սրաստայ Հայաստանը կթուլանա եւ վրացին լոռն կտիրանա, ադրբեջանցին միջև գեղամա լեռները կգա, Թուրքիան միջև Երևան կգա կամ գուցե մի բան էլ անցնի, մեր միակ քիչ թե շատ բարեկամ երկիրը մնում է Ռուսաստանը, եւ մենք իրավունք չունենք այդ բարեկամությունը սևացնելու, հակառուսական տրամադրությունները ստեղծելու։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։